Ուրեմն ես ուզում եմ ես փաստաթուղթը նախարարության կողմից ուղարկված վերջին փաստաթուղթը, եթե չի դեմ բովանդակությունը պետքա, ես ուղղակի ուզում եմ հարցի ավելի խորքային ու ավելի ողբերգական մասին անցնել, որովհետև տեսեք, մի A4 ֆորմատի թուղթը եւ կես համարյա edge-ի վրա, ուրեմն հայերենի տարական սխալները, մտքային, կետադրական, այսինքն անգրագիտությունը, ուղարկված կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից։ Այստեղ բաները հայտում ենք, որ 2 թվականի 12-ին ԿԳՄՍ նախարարությունում պետք է կայանար այսինչ հրամանով ստեղծած հանձնաժողովի նիստը, որի ընթացքում պետք է ստորագրվեր Արմեն Մազմանյանի անվան բեմարվեստի ազգային փորձարարական գոյկենտրոն ՊՕԱԿ-ի փոխանցման ակտը եւ Արմեն Մազմանյանի անվան բեմարվեստի ազգային փորձարարական գոյկենտրոն ՊՕԱԿ-ը Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն ՊՕԱԿ-ի միացնելու պայմանագիրը։ Հանձնաժողովի կազմում ընդգրկված անդամներ Արմեն Մազմանյանի անվան բեմարվեստի ազգային փորձարարական գոյկենտրոն ՊՕԱԿ-ի գլխավոր աշխատող Մանշա Գասպարյանի եւ Արմեն Մազմանյանի վերահսկի ազգային փորձարարական գոյկենտրոն ընտրոն ոգի կադրերի տեսուչ Մանիկ Աբգարյանի բացակայության պատճառով նիստ չկայացավ, որի հետանքով հանձնաժողովի աշխատանքը ձախողվեց։ Գաղափարը է սա, իմաստը։ Որոշում ընդունվեց նշյալ նիստը տեղափոխել, ուրեմն ասեմ, տեղափոխում են իրը, գույքը վերցնում են, տեղափոխում են։ Իսկ նիստը դա առարկա չի, հետաձգվում է, հետաձգվում է հունվարի 15-ը, ոչ 15-ին, ժամը 11:00-ին, ոչ թե 00-ին։ Խնդրում ենք ապահովել ձեր եւ ձեր ղեկավարած ՊՕԱԿ-ի հաշվապահ բութ Մանիշա Գասպարյանի, եթե լիներ հաշվապահի որոշիչ, բացա հաշվատարական եւ կադրերի տեսուչ էլի բութ Մանիկ Աբգարյանի ներկայությունը, կետադրական տարական սխալներ, հանձնաժողովի որևէ անդամի բացակայությունը կդիտարկվի, դիտարկվել նշանակում է զննել, ուսումնասիրել, որպես առաջել ստորակետ, ես կարող եք նկարել, ստորագրման գործընթացը խոչընդոտող հանգամանք, պետք է դիտվի, ոչ թե դիտարկվի։ Անգրագիտություն, մեր կրթության, գիտության, մշակույթի նախարարությունում են, իսկ բոլորս գիտենք, որ ցանկացած չարիքի, չարիք ծնվում է անգրագիտությունից, տգիտությունից։ Ուսա էլ եմ ասում, խոսքը ոչ միայն մեր թատրոնին է վերաբերում այսօր, խոսքը արժեքների, Սահյան ասում է, ինչ ունենք հայոց լեզվի մասին, ինչ ունենք աշխարհում ավելի քան մերը լինի հայոց լեզուն, որ այդքան մերը լինի, այսինքն նրանք թքած ունեն մեր բացարձակ արժեքի վրա, թքած ունեն, այսինքն մեր ինքնության վրա, մեր վրա, ուսա մենք պիտի հանդուրժենք։ Էլի եմ կրկնում, խոսքը մի միայն գոյ թատրոնը չի, այս մտնոլորտն, այս տգիտության, անգրագիտության մտնոլորտն, որտեղ համապատասխան մարդիկ նման կրթությամբ որոշում են ինչ որ մշակութային օջախի, ինչ որ, չգիտեմ, կարևորագույն մեր երկրի դպրոցի ճակատագիրը։ Համիջան, բայց բացահայտ, ակնհայտ, ակներև իրենք հաղթում են։ Այհենց իսկ դրա այո, այս իսկ դա ի՞նչն է, մեր անտարբերությունն է թույլ տալիս։ Այո, մեր անտարբերությունն է, բոլորիս անտարբերությունն է ծնում այս չարիքը։ Այսինքն չարիք ասելով, որ փակում են այս այն կամերային երաժշտական թատրոնը, այսօր ուզում են գոյ թատրոնը, մի խոսքով մենք գործ ունենք այս մակարդակի մարդկանց հետ, որոնք որոշում են մեր երկրի, մեր մշակույթի, մեր արժեքների, չգիտեմ, ճակատագիրը եւ թքում են այս ամենի չի վրա։ Ես ես կարող կարողում ասել, եթե որոշումը կա անելու, գիտեք ինչ, եթե այդ պարտվողական ոչ, ես չեմ էլ հասկանա, ես որովհետև միշտ պիտի հավատամ, որ ինչ որ մի հրաշք պիտի լինի, որովհետև ես դերասանը քարում եմ հիմա նույն բրիսովում, դուք գիտեք ինչ քանը դուզում է ռա, գիտեք ինչ կարգիցություն, ուրեմն դրա հասկանալի է, վերեցին 300 ոստիկանի ներկա, հիմա դուք ինչ եք առաջարկում, ոչ, ես ոչ թե ասեմ, պետք է ուղղակի բանը փոխել, պայքարի ձևը փոխել ուրեմն։ Մեր պայքարի ձևը սա է, եթե մեկը կա, ով գիտի ավելի ճիշտ պայքարի ձև, թողա հուշի, մենք նրա կողքին կանգնենք, խնդիր չկա։ Մենք չմոռանանք, մենք ուղղակի դերասաններ ենք, ոչ թե ինչ որ ուրիշ քաղաքական գործիչներ ենք։ Չէ, ուզում ասեմ, մենք այդքանն ենք հասկանում։ Ուզում եմ Մարինե Պետրովա, որ մենք այդքանն ենք հասկանում, դրանից այլ եթե օկնող հուշող կա, թող ասեք։ Մի բան էլ ասեմ, նաև ես դիտարկում եմ, այո, այս փաստը, որ
ես 35 հոգին մեր թատրոնի անձնակազմը, դերասանները, ռեժիսորները, մենք իրար շատ սիրում ու շատ հարգում ենք, շատ սիրում, ու դա, այսինքն այնտեղ, որտեղ սեր կա, միասնություն կա, դա ուժ է իրանից ներկայացնում, իսկ իրանք վախենում են ուժից, իրանք ատում են իրար սիրող մարդկանց, ատում են միասնականությունը, սիրում են աղճատված, անջատված, պարտված վիճակ, իսկ մենք չէ, մենք իրար հարգում ենք։